Այդ տեսեք, ձեր այս պնդումը կասկածի տակ է դրվում հաճախ, նաև ռազմական բյուջեի կամ պաշտպանական բյուջեի կրճատման, ֆիզիկական թվերի կրճատման պատճառով 25-ին պաշտպանական բյուջեն 664,6 միլիարդ դրամ էր, 26-ին 561,1 միլիարդ, 101 միլիարդով պակաս կամ 15,3%-ով։ Այդ կխնդրեմ բացատրեք, ինչու, պարոն Պապիկյան, արդյոք սա անվտանգության վակուում չի առաջացնում։ Ես դա բազմիցս դրա մասին խոսել եմ, բացատրելու մի քանի առիթ ունեցել եմ։ Ուրեմն քննադատները որևէ խոսալու տեղ չունեն։ Միայն իմ պաշտպանության նախարար եղած ժամանակաշրջանում 2022-ից 25 թվականների ընթացքում 5 ու 4 անգամ ավելի գումար է ծախսվել սպառազինության եւ ռազմական տեխնիկայի գնման վրա, քան մինչեւ 2018 թվականը ընկած ժամանակահատվածի 20 տարիների ընթացքում։ Ավելին ասեմ, պաշտպանական բյուջեն 25 թվականին 640 միլիոն դոլարից դարձել է 1.7 միլիոն, 1 միլիարդ 700 միլիոն դոլար։